Երևանից մինչև հեռավոր ու սահմանամերձ մարզեր Գագիկ Ծառուկյանը շարունակում է նախընտրական հանդիպումները։ Հերթական ուղղությունը երկրի հարավային դարպասն է։ Սյունիքի մարզում առաջին կանգառը Սիսիանն է։ ԲՀԿ ղեկավարին որպես պատվավոր հյուրի քաղաքի պատմական դարպասների մոտ են դիմավորում։ Ապրեք, շնորհակալ։ Պարոն Ծառուկյան, քանի որ Սյունիքում հարգարժան հյուրին ավանդույթ է այս դարպասների մոտ դիմավորել, դրա համար այստեղ դիմավորեցինք, հիմա գնանք Շատ ուրախ եմ, շատ շնորհակալ եմ։ Այնուհետև այցելությունն է Սիսիանի քաղաքային պանթեոն։ Ծաղկեպսակ Արցախյան ազատամարտի հուշակոթողի մոտ, ծաղիկներ 44-օրյա պատերազմի մասնակիցների շիրիմներին։ Գագիկ Ծառուկյանը հարգանքի ու խոնարհումի տուրք է մատուցում հանուն հայրենիքի կյանքը զոհաբերած սիսիանցի հայորդիների հիշատակին։ Հայաստան, իմ լույս, իմ տոն, քո վերքը ցավ, բայց ոչ խավար։ Իսկ քաղաքում Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավարին սիսիանցիներն են սպասում։ Հունիսի 7-ին ընտրում ենք համար 7-ին, հաղթանակ Հայաստան, լույսը մեր ճանապարհին։ Գագիկ Ծառուկյանը նախ խոսում է տարբեր ոլորտներում առկա խնդիրներից, ներկայացնում դրանց լուծման իրենց տեսլականը։ Խորքային փոփոխություններ են նախատեսում առողջապահական համակարգում։ ԲՀԿ ղեկավարը մարդկանցից բազմաթիվ բողոքներ ու դժգոհություններ է լսել պետպատվերի վերաբերյալ։ Առողջապահության համար նախատեսված է բյուջեում 700 միլիոն դոլար, բայց սաղ վճարովի է, գնում ես, եթե փող չունես, չեն ընդունում, պետպատվերն էլ կամ կգաս մի ամսից, կամ այդ հիվանդությունը պետպատվերի մեջ չկա։ Ժողովուրդ ջան, 700 միլիոնը, եթե տեղը տեղին ճիշտ օգտագործեն, առողջապահություն լինի անվճար, տարեկան կարան 100 միլիոնի սարքավորում առնեն, 100 միլիոնի դեղորայք առնեն, աշխատողներին էլ ոչ թե 80, 100, 120 հազար դրամ տան բուժքույրերին, այլ 500 դոլար իրենք ստանան, դեռ մի 200 միլիոն էլ կմնա։ Պետք է գումարը ճիշտ նպատակային ծախսվի։ Առաջարկ Հայաստանին ծրագրի առանցքում նաև սոցիալական խնդիրներն են։ Ցածր կենսաթոշակն ու նպաստը չեն բավարարում անգամ նվազագույն կարիքները հոգալու համար, մինչդեռ ճիշտ կառավարման շնորհիվ հնարավոր է մարդկանց կենսամակարդակը բարձրացնել։ Որ ասում են 10,000 թոշակը ավելացրել ենք։ Ժողովուրդ ջան, այսքան թոշակառու կա։ Այդ ավելացած թոշակը ձեզ բավարարում է, որ դուք կարողանաք գազ 10,000-ի ինչ ենք վերցնում որ 10,000-ը Չէ, ասում եմ 10,000 երկու բան ես վերցնում 10,000-ը Ասում եմ 10,000-ով կարաք մի հատ էլ հետա Կիպրոս գաք, հանգստանաք գաք։ Միջին զամբյուղը 78,000 դրամ է, բայց ստանում են 35,000, 49,000։ Առաջնային է, պետք է ներքին զամբյուղը ապահովեն այդ մեծ-մեծ խոսացողները։ Նոր դրանից հետո տարեկան թող 5,000, 10,000 դրամ ավելացնեն։ 10,000 դրամ ավելացրել է թոշակը։ Բա թանկացումը ինչ է ավելացրել։ Մի կողմից տալիս է, մի կողմից վերցնում է։ Այդ բոլորը, քույրիկ ջան, գիտեմ, տվեք, պահանջեք, չեք տալի, ձեր ցավը տանեմ, ես ինչ կարամ անեմ։ Բոլոր համայնքների նման Սիսիանում էլ աշխատատեղ չկա, մինչդեռ Հայաստանի ողնաշարը համարվող Սյունիքի մարզը ամենահզոր տնտեսական պոտենցիալն ունի։ Այստեղ է կենտրոնացված երկրի բնական պաշարների առյուծի բաժինը։ Պարոն Ծառուկյան ջան, ես մի կան խնդրանք ունեմ։ Այս Սիսիանի ժողովրդի համար մի աշխատատեղ։ 8-ից 10% պաշար աշխարհում Սյունիք ունի, որ այսօր ճիշտ չեն օգտագործում։ Տարեկան 40 միլիոն հանքանյութ են հանում, 40 միլիոն տոննա։ Ու դա տանելով դուրս վերամշակում են։ Պետք է մշակումը դնեն Հայաստանում։ Տարբեր մետաղներ կան մեջը, արծաթ էլ, ոսկե, ինչ ասես կան։ Մշակումը որ արտահանում են դուրս, գործարանը ստանում է 400 միլիոն դոլար, բայց այդ 170,000 տոննա ապրանքը, մոլիբդենն ու պղինձը, ընդհանուր կազմում է 4 միլիարդ, այսինքն 3 միլիարդ ու կեսը կմնա մեր երկրում։ Դա որ մշակվի, քանի հազար մարդ կաշխատի։ Կարելի է գործարաններ բացել, պարարտանյութի, ազոտային, ֆոսֆորային, ամբողջը հարստությունը մշակեն, զարգացնեն, հնարավորություն տա մարդիկ լավ ապրեն։ Բնության տվածը ճիշտ նպատակային օգտագործեն, օգուտ երկրի, օգուտ ժողովրդի։ Խաղաղության պատրանք, հետընթաց ապրող տնտեսություն, դատարկվող գյուղեր, վարկային ծանր բեռ, ներքին թշնամանք ու ատելություն։ Ցավոտ հարցերը շատ են։ Իշխանությունը փոխանակ մարդկանց խնդիրները լուծի, զբաղված է կեղծ խոստումներ հրամցնելով, քաղաքական մրցակիցների ուղղությամբ, ցեխ շպրտելով, շանտաժով։ Իրենց ծրագիրը, ես ձեզ պարզ ասեմ, քանդում է պետություն։ Առաջ ասում էին՝ Արցախը Հայաստան ա ու վերջ։ Ասում են՝ մենք եկել ենք Արցախը հանձնելու, մենք բացառված այդպիսի բան անենք։ Ինչ ստորագրեմ, իմ ժողովուրդը տեղյակ պետք է լինի։ Ճիշտ եմ ասում, թե ոչ։ Իսկ հիմա ասում է Արցախը Ադրբեջան է ու վերջ, Արցախ մենք չենք ունեցել։ Սենց շարունակվեց, ժողովուրդ ջան։ Ոնց որ Ալիև ասեց, Երևան չի եղել, Էրիվան ա եղել, նույնն էլ 3 ամիս հետո ասել են, ժողովուրդ ջան, Երևան չի եղել, Էրիվան ա եղել։ Ժողովուրդը, պետությունը փորձադաշտ չի։ Դրա համար այսօր էս օրին հասանք մենք, ժողովուրդ ջան, այսքան կորցրեցինք, հողեր էլ կորցրեցինք, զոհեր տվեցինք, տարածքներ կորցրեցինք, եւ այդպես շարունակվելու է, ժողովուրդ։ Հավատացեք, հասկացեք։ Տվեք որոշում ներկայացնելու հնարավորություն եւ ճահիճից դուրս կգանք, վստահեցնում է Գագիկ Ծառուկյանը։ Ունեն եւ լավ թիմ ու ծրագիր, եւ կապեր ու հնարավորություններ։ Կարեւորը, որ մարդիկ չվախենան սպառնալիքներից, անպայման մասնակցեն ընտրությանը։ Մենակ մասնակցեք։ Մի ասեք ոչ մեկին, ում եք ընտրելու, որ վախում եք։ Իրոք սենց վախ երբեք չի եղել։ Կանչելով հիմա կան, նկարում են, ով է կավ կողքից, կանչեն, խեիր գնացել, լավ է արել, գնացել է, ես ոչ մեկին էլ չեմ ընտրելու։ Գնա անտեղ կամ կարծեն, ասա ձեզ եմ ընտրելու։ Նոր ընտրության գնացեք, ձեր հոգու խղճ առաջում կցանկանաք, ձեր ձայն էլ տվեք։ Հեռավոր Սյունիքի մարզը մշտապես եղել է Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի խոշորացույցի ներքո։ Այստեղ իրականացված ծրագրերը բազմաթիվ են։ Մարդիկ իրենց աչքով են տեսել ահռելի աշխատանքի արդյունքը։ Հպարտանում ենք ձեզանով։ Ոչ թե մենակ դուք Սյունիքին եք օգնում, ամբողջ Հայաստանի Հանրապետության դպրոցներ եք կառուցել, կոմբայններ եք տվել, տրակտորներ եք տվել։ Չի նշանակում այսօր մի մետր ասֆալտ են արել, մի դպրոց են կառուցել, այսօր ժողովուրդը լավ ապրում է։ Դուք ժողովրդի մի մասնիկն եք, պարոն Ծառուկյան, անում եք հայ ազգի համար։ Եվ կխնդրեմ, իհարկե, շարունակեք ձեր բարեգործությունը։ Բարեգործությամբ, նորից եմ ասում, ժողովուրդ չես պահի, երկիր չես պահի։ Ծառուկյանը 10 գյուղի արեց։ Սա խնդրի լուծում չի, եղբայր։ Պետք է ծրագրեր, պետք է քայլեր, իմացեք, հնարավորություն լինի, որ արդեն որոշողը մենք լինենք։ Ամեն ինչ օրական զգալու եք այդ փոփոխությունը, որ ձեր մասին մտածող կա, քայլ կատարող կա։ Մինչև Սիսիանում Գագիկ Ծառուկյանը կլսի ժողովրդի դարդն ու ցավը, Երևանում փողոցային բառապաշարով վիճաբանություն է։ Նիկոլ Փաշինյանը կրկին ընդդիմության առաջնորդներին է վիրավորում, սպառնում։ Ինքը վիրավորում է, որտեվ ասելու բան չունի, ծրագիր չունի, 8 տարի ժողովրդին խաբել է, ինձ էլ ա խաբել, մինչև այսօր տարբեր տեղեր ԿՊ-ական էլ ա մոտենում, կին ա, տղամարդ ա, շատ ճիշտ տեղը տեղին ասել եմ ԿՊ-ական ջան, քույրիկ ջան, ճիշտ բացատրել եմ, եւ նրանք շատ գոհ, շնորհակալ, ներողություն խնդրելով գնացել են։ Եթե քննադատի տեղին, ես կընդունեմ։ Դա ամոթ չի, բայց ոչ թե կգոռգոռամ կամ կներվայնանամ։ Հիմնական խնդիրը մեզ ներ ա ուզում քաշի այդ ուղղությունը փոխելու համար, մեր դաշնակիցների, մեր թշնամիների հետ այդ ձև ա բանակցել, որ այսօր էսօրին ենք, զոհերը տվել ենք, տարածքները կորցրել ենք եւ այսօր կորցնելով գնում ենք։ Երեկ էլ հայտարարեց, որ 3 շրջան հələ պետք է հանձնի։ Հիմա պետք է այնպես անենք մեր ժողովրդի հետ միասին, որ ինքը հունիսի 7-ից հետո գնա հանգստի, թե չէ այս վիճակը շարունակելը նույնը ճակատագիրը Հայաստանն արժանանալու, ինչ որ Արցախը արժանացավ։ Հանդիպման ավարտին Գագիկ Ծառուկյանի համար անակնկալ ունի Գինեսի յոթակի ռեկորդակիր Աշոտ Եղյանը։ Դուք տարիներ առաջ շատ մեծ ներդրում եք արել, մեծ սպորտզալ եք սարքել, մեր համար ձեր սարքած սպորտզալում 7 հատ ռեկորդ եմ հասցրել սահմանեմ աշխարհից։ Ուզում եմ իմ մեծ շնորհակալությունը հայտնել ձեզանից, Սիսիանի ժողովրդի կողմից, որ մեր ազգի կողքն եք, մեծ ներդրումներ եք անում, այդքան շատ եք սիրում մեզ, մեր ազգին, եւ այսօր նույնպես պատրաստել եմ 3 աշխարհի ռեկորդ ձեր պատվի համար, ձեր համար։ Մեր համար, մեր ազգի համար, հայ ժողովրդի համար։ Մեր բոլորիս համար, միանշանակ։ 13, 14, 25, 26, 29։ Ինչ որ կարաս անես, ինչի ընդունակ ես, աշխարհին ցույց տալու, ազգին հաղթանակ պարգևելու, իմացի Ծառուկյանը պատրաստ է։ Փառք ու պատիվ քեզ, քո ծնողների, որ զենք ուժեղ տղա։ Գագիկ Ծառուկյան, Գագիկ Ծառուկյան, առաջ ենք գնում, սիրտը վստահ։ Սիսիանցիները ԲՀԿ առաջնորդին հրաժեշտ են տալիս հաղթանակի սպասումով։ Բարի գալուստ, Գորիս, մեր շատ սիրելի Գագիկ Ծառուկյան։ Գեղեցկուհի ցավոտ տանեմ ես։ Հաջորդ կանգառը Գորիսն է։ Գագիկ Ծառուկյանին դիմավորելու համար այստեղ հատուկ են պատրաստվել։ ԲՀԿ ղեկավարը շնորհակալություն է հայտնում ջերմ ընդունելության համար, չնայած սպառնալիքներին մարդիկ չեն վախեցել, եկել են հանդիպմանը։ Մարդիկ ասեմ, վախում են գան գործիչ չանեն, ձեր ցավը տանեմ։ Հետո էլ ասում են ազատություն ա, ժողովուրդ ա որոշելու, դեմոկրատիա, սա ձեռն էլ են կտրում, որ հանկարծ չխոսենք, մարդուն կանչելու են խանութի վրա գրեն, հիմնարկից հանեն, էս ա իրանց արածը, իրանց խոստումները ոչ մեկ չեն արել, այսօր էլ ոչ ծրագիր ունեն, էլ ոչ ասելու բան են։ Իշխանության 8 տարվա անգործությունը մարդկանց համար նորանոր խնդիրներ է ստեղծել, ոչ բարեկեցիկ կյանք կա, ոչ անվտանգ երկիր։ Եթե փոփոխություններ չլինեն, ամեն ինչ ավելի վատ է լինելու, զգուշացնում է Գագիկ Ծառուկյանը։ Ասում են ժողովուրդը, տուգանքի մարտին չեն, մարդիկ մեղք են։ Ասեց, ոչ մի բան չարեց, տուժ տուգանքները ավելանալով, տուգանք ավելանալով, գույք ավելանալով, հարկին ավելանալով։ Ինչ ասել են, սուտ են ասել, ինչ ասել են, ոչ մի բան չեն իրականացրել։ Մի հատ պարտքեր, տուրքեր, որը և կորցրել են, և խայտառակվել են, և խեղճացել են։ Էս ա հիմնական նպատակը։ Ես ասում եմ, մենք ունենք ծրագիր, ժողովուրդը քննարկել, ունենք լավ թիմ, այսքան ժամանակ ինչ ասել եմ, չէ՞ էլ որ մի բան ասեմ, ես չկարողանամ կատարել, վերցրել են սպորտի ոլորտը, էս արդեն հա, գլուշի տարեցին, որ չլսվի։ Կարևորը մարդուն գնահատում են իրեն կատարած գործով։ Վերցրել եմ սպորտը, որ ոչ մի մեդալ չի եղել, կարճ ժամանակում կազմակերպել եմ, բերել եմ, դպրոց եմ սարքել, գույք եմ տվել, թոշակներ եմ տվել, կարողացել եմ տարեկան 800-ից 1000 մեդալ Եվրոպա, աշխարհ և օլիմպիական խաղեր ունենալ։ Իմ ազգին պատիվը բարձր պահել, դրոշը բարձրացնել, հիմը հնչեցնել։ Կեղծ խոստումների փոխարեն իրական քայլեր, արդյունք։ ԲՀԿ ղեկավարը վիրավորանքին հակադարձում է փաստերով, կատարած գործով։ Իր շնորհիվ Բաքվում ծածանվել է հայոց հաղթական եռագույնը, Փաշինյանի պատճառով մեր դրոշը խոնարհվել է, ծածկել պատերազմում զոհված տղաների մարմինները։ 2015 թվականին Բաքվում կայանում էր Եվրոպայի օլիմպիական խաղերը առաջին։ Ծառուկյանն է կազմակերպել, որ հայկական դրոշը Բաքվի կենտրոնում բարձրացել է։ Եվ մեր Միրան Հարությունյանը, իրա ցավը տանեմ, Ժերեբովկան այնպես էին արել, որ Միրան Հարությունյան ընկավ աշխարհի չեմպիոն Ալիևի հետ։ Մեր մարզիկը կարողացավ իրան հաղթել, որ այդ ստադիոնում, դալիճում ճաշ չէր դզում, կարողացավ ազգի պատիվը բարձր պահել և Բաքվում դրոշը բարձրացնել։ Իսկ պարոն Փաշինյանի օրոք միայն ու միայն դրոշները վառելով, տրորելով կամ մեր հերոս տղաների դիակները դրոշների մեջ փաթաթած են բերում։ Այսօր մեր սպառնալիքը Հայաստանի հիմնական Ալիևն ու Նիկոլ Փաշինյանն են։ Թող այդքան բան ինքը լավ լսի, անտեղի չներվայնանա։ Այդքան բան։ Գորիսում ևս Գագիկ Ծառուկյանի հետ հարց ու պատասխանն անկեղծ է։ ԲՀԿ ղեկավարը պատրաստակամ է պատասխանելու անգամ ամենասուր հարցերին, լսելու ցանկացած առողջ քննադատություն։ Ես պատրաստ եմ ձեր ցանկացած հարցին, թեկուզ ՔՊ-ական էլ կա, պարզ ա, լսում են, նկարում են, շատ հարգանքով կվերաբերվեմ։ Քննադատությունը տեղին լինի, կընդունեմ, տեղին չլինի, ճիշտ կպատասխանեմ, ոչ թե կներվայնանամ, կվիրավորեմ, որտեւ ես ասելու բան ունեմ, արած բան ունեմ, ձեր ցավն տանեմ։ Կան հարցեր։ Պարոն Ծառուկյան, ինչպե՞ս եք պատկերացնում Հայաստանի ապագան։ Այսօր մեզ պետք է երաշխավորած խաղաղություն, որ մենք կարողանանք հանգիստ պատերազմի դռները փակենք, տնտեսությունը զարգացնենք, ժողովուրդը բարեկեցիկ կապրի։ Մեր հիմնական կարգախոսը երաշխավորած խաղաղություն, բարգավաճ Հայաստան, բարեկեցիկ կյանք։ Ադրբեջանցիներից լսում ա։ Այդքան մոտիկացել են մեզի։ Այսօր ադրբեջանցին Երևանում անձնագիր ա ստանում և եկել են Արագածից, մյուսից, մասից, իրենց հողատարածք են նայում, իրենց տներն են ման գալիս։ Սյունիքը խոր կապեր ունի Ռուսաստանի հետ, մարզն այսօր հայ-ռուսական անվտանգային ու տնտեսական շահերի հատման ամենազգայուն կենտրոնն է։ Այս գիտակցումով է, որ տեղի բնակիչներից մեկը Գագիկ Ծառուկյանին մեծ խնդրանք ունի։ Ես ողջունում եմ ձեր ներկայությունը, որովհետև ազգին առաջ է տանում էլիտան։ Էլիտայի մեջ դա ազգի հարուստներն են ու մտավորականությունը։ Այո։ Հիմա ստացվել է այնպես, որ մեր ազգի մեծահարուստներից երկուսը դատապարտված են, երեքի վրա քրեական գործ կա, եւ եթե այսպես գնանք, մենք կդառնանք գնչու։ Ես երկու-երեք խնդրանք ունեմ։ Ասեք։ Առաջինը, երբեք չհրաժարվել մեր դաշնակցից։ Երկրորդը, բարեկամական կապ պետք է պահենք մեր նախկին բարեկամ, այսօրվա բարեկամ Իրանի հետ եւ մենք կլինենք հզոր։ Այսօր ամենակարևորը մեր դաշնակիցների հետ մենք պետք է նրանք էլ բաց թողում ունեն, ես չեմ ասում 100%։ Եթե ավելի լավ առաջարկ կլինի իմ երկրի, իմ ժողովրդի անվտանգությունը պահելու, տնտեսությունը զարգացնելու համար ուրիշ։ Ամբողջ Հայաստանում բերք ու բարիքը ուղարկվում է Ռուսաստան, գինին, կոնյակը, չիրը, միրգը։ Եթե այսօր ասում են Եվրոպա, Եվրոպա, Եվրոպան կարա ապավի, Վրաստանը գնացել էր Եվրոպա 6 տարի, մի շիշ գինի կարողացել է Եվրոպայում ծախի։ Հələ այդքան ճանապարհներ ուներ, ծով ուներ, ամբողջ Եվրոպայից ստեղ էին, բացի սուտ խոսալուց, ինչ ասեցին։ Գումար պտի տան, երբ են տվել, երբ են տալու, ինչ են արել, մենք պտի մեր տնտեսությունը չքանդենք։ ԲՀԿ ղեկավարը օրակարգային առաջնահերթություն է համարում նաև բարեկամ Իրանի հետ հարաբերությունների ամրապնդումը։ Պարսկաստանը մեր հազարամյակների բարեկամ երկիրն է, մեր եղբայրն է։ Ոչ թե միայն խոսքով եմ ասում, այս ամբողջ պատերազմի ժամանակահատվածում մի օր չի եղել իրենց ճանապարհով իրենց մեզ նեղություն տան։ Թեհրանում կա Արարատ ակումբ, որը մեր հայրին հատկացել են 20 հեկտար քաղաքի կենտրոնում, հայը իր ավանդույթը, իր եկեղեցին, իր միջոցառումները կազմակերպին տեղ անվճար 100 տարով տրամադրել էին, 100 տարին լրացավ, նորից տրամադրեցին մեր ժողովրդին, որ կապը պետք է ամուր լինի։ Ռուսաստանի հետ նույնպես մենք պետք է կարողանանք մեր հարաբերությունները ամուր պահենք, որն է մեզ ավելի ձեռնատու, ով է ավելի արդյունավետ, ով է կարող մեզ թև ու թիկունք լինի, մեր մեջքը պինդ պահի։ Գորիսեցիներին մտահոգում է Բաքվի բանտերում պատանդառված մեր հայրենակիցների ճակատագիրը։ Պարոն Ծառուկյան, ձեր կուսակցությունը հաղթելու դեպքում կարող եք հայ գերիներին հետ վերադարձնել։ Ոնց կարանք չվերադարձնենք, այ ցավը տա զբաղվող ա պետք, ոչ թե այսօր ասում են խաղաղություն ա, գերիները ընտեղ են։ Չի լինում այդպիսի խաղաղություն։ Էդ ոնց իրանք իրանց սաղին տարան, մարդասպաններին էլ Ադրբեջանը տարավ։ Բայց ոնց եղավ, տարան, իսկ մերոնք հələ ընտեղ են, խի։ Ոնց ա դա խաղաղություն, ոնց ա ախպերություն, կարաս բացատրել։ Ամեն ինչ անեց ենք անել, որ իմ ազգը խեղճությունից դուրս գա, հպարտ քայլի, գլուխը բարձր։ Դա պատվի խնդիր, ազգի խնդիր է։ Արցախից տեղահանված այս կինը հայրենիքի կորստի հետ չի համակերպվում, հաշմանդամություն ունեցող որդու հետ զրոյից տուն ստեղծելը ջանքերից վեր է, չգիտի ուր գնա, ում դուռը թակի։ Մեզ հաշվի չեն առնում, մեզ գնահատող չկա։ Ես ինչ անեմ, ում դիմեմ, ոնց անեմ։ Տարեկան միշտ Հայաստանը Արցախի բյուջեին գումար ա տվել։ Միայն այդ գումարի մի տարվա գումարով կարող էր 25 հազար տուն կառուցել, ոչ թե մարդկանց այս վիճակում թողել պատերի տակ պատվալներում։ Այդ գումարը մի տարի նպատակային օգտագործեին, բոլորն էլ տուն կունեն։ Բոլոր խնդիրներն էլ ունեն լուծում, ասում է Գագիկ Ծառուկյանը, հորդորում հույսը չկորցնել, եթե առաջիկա ընտրությանը հաղթեն, մարդկանց կյանքում շրջադարձային փոփոխություններ կլինեն։ Ոչ փողի կարիք ունեն, ոչ ճանաչման, ոչ էլ անձնական հարց ունեն։ Հետևողական դիմել ենք, հետևել ենք, կազմակերպել ենք, դուք էլ օր-օրին տեսնել եք, ասել եք հալալ այս մարդին, ասեց արեց։ Կտաք, ձեր ցավը տանեմ, շնորհակալ եմ։ Չեք տա, էլի շնորհակալ եմ, էլի ձեր Ծառուկյանն եմ։ Դուք եք ապրելու ձեր երեխեքը, դուք պետք է որոշեք ձեր ապագայի հարցը։ Ելույթի ընթացքում հոսանքը երկրորդ անգամ անջատվեց։ Մինչև հունիսի 7-ը, 7-ից հետո։ 7-ին։ Мы крымчане, крымские армяне, армянское общество, поддерживаем вас. Мы вас всегда рады, ждем после победы. Я думаю, мы Всегда, увидимся. Обязательно. Большое спасибо. Спасибо. Большое спасибо. Հաղթանակ Հայաստան, սիրտը թող լինի վստահ։ Հունիսի 7-ին, ընտրում ենք համար 7-ին։ Հանդիպման ավարտին բարեմաղթանքներն ու օրը հավերժացնող լուսանկարներն են։ Ընտրում ենք համար 7-ին, հաղթանակ Հայաստան, արդարություն մեր երկրին։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, ստեցու ձեզ։